Այսօր Քաջարանի քաղաքապետարանում անցկացվեց Քաջարան քաղաքի 2015 թվականի բյուջեի հանրային քննարկում, որին մասնակցում էին ավական ու անդամներ, ներկայացուցիչներ Զանգեզուրի բանզամոլդենային կոմբինատից, նախակրթական, կրթական, մշակութային, սպորտային եւ այլ ոլորտներից։ Հայաստանի Հանրապետության քաղաքական քննարկման մասին օրենքի 54-րդ ոլորտով համակի բյուջեի եկամուտների ուղղակի ձևավորման եւ բյուջեն ծախսման մեկ տարով ֆինանսական ծրագիրը, որը նպատակավորվում է համագին քաղաքական ծրագրի և համագին օրենքով վերապահված լեզուների իրականացմանը։ Յուրաքանչյուր տարի համագին բյուջեն հաստատվում է համագին ավականի կողմից, ավականին համագին բյուջեի փոփոխությունը կատարվում է համագին ղեկավարի նախաձեռնությամբ։ Բյուջեի հաշվետվությունը նույնպես հաստատվում է ավականի կողմից։ Համագին բյուջեն բաղկացած է երկու մասերից, վարչական և ֆոնդային մասեր։ Հանրային քննարկման օրակարգում ընդգրկված էր 8 հարց։ Սահմանել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Քաջարան քաղաքային համայնքի տարածքում 2015 թվականի համայնքի մատուցած ծառայությունների դիմաց գազող ջրերի չափը, խմելու ջրի կեղտաջրերի հեռացման միասնական սակագին սահմանել բնակության 1 շրջի համար ամսական 280 դրամ, այլ սպառողների համար 1 խորանարդ մետրի համար 110 դրամ, կոյուղու սպասարկման համար 10.1 դրամ և մատուցած ծառայությունների դիմաց սահմանվել են նաև զեղչեր, խմելու ջրի կեղտաջրերի հեռացման և աղբահանության սակագների գծով զեղչեր, զոհված ազատամարտիկների ընտանիքներին 100%, արտադրության մեջ դժբախտ պատահարի հետևանքով մահացածների ընտանիքների համար 50%, երկկողմանի ծնողազուրկ երեխաներին 100%, առաջին կարգի հաշման թամերին 100%, անչափահաս երեխա ունեցող միայնակ մայրերի ընտանիքներին 50%, 4 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքներին 50%, Քաջարան քաղաքի պատվավոր քաղաքացիներին 100%, միայնակ թոշակառուներին 50%, բնակելի շենքերի, բնակարանների սպասարկման և պահպանման վարձավճարի գծով զեղչ, Քաջարան քաղաքի պատվավոր քաղաքացիներին 100%։ Սա մատուցած ծառայությունների դիմաց։ Համայնքային ծառայողների սպասարկող անձնակազմի քաղաքապետարանի ենթակայության թիմ 1 մանկապարտեզի, Ակու Բագրատյանի միավորման, մանկական արվեստի դպրոցի, ուղնապետեսություն ԳԲ-ի աշխատողների աշխատավարձերի բարձրացումը, քանի որ 2013-14 թվականների կառավարության կողմից նվազագույն աշխատավարձերի բարձրացման հետևանքով քաղաքապետարանը նրա ենթակայության հիմնարկ ձեռնարկություններում աշխատողների աշխատավարձերի մասով ստեղծվել են անհամապատասխաններ և առաջարկում է նաև քաղաքապետի աշխատավարձի չափ սահմանել ազգային ժողովի այսօրվա պատգամավորի աշխատավարձի 70%-ի չափով և քաղաքապետարանի կողմից մատուցված, մատուցվող ծառայությունների դիմաց գանձվող բարձրավճարների դրույքաչափ սահմանելու մասին։ Սահմանել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Քաջարան քաղաքային համայնքի տարածքում 2015 թվականին համայնքի մատուցվող ծառայությունների դիմաց գանձվող վճարների դրույքաչափերը, համայնքի սեփականության բնակարանների սպասարկման վարձ սահմանել 1 քառակուսի մետր ընդհանուր մակերեսի համար 14 դրամ, վերելակներ ունեցող շենքերի բնակարանների սպասարկման վարձ սահմանել 1 քառակուսի մետր մակերեսի համար 16 դրամ։ Նախադպրոցական հաստատություններում համայնքի տարածքում հաշվառում ունեցող յուրաքանչյուր երեխայի համար ծնողական վարձավճար սահմանել ամսական 3000 դրամ։ Նույն հաստատություններում հաշվառում չունեցող երեխաների համար ծնողական վարձավճարներ սահմանել ամսական 6000 դրամ։ Արվեստի դպրոցում յուրաքանչյուր երեխայի ամսական վարձավճար սահմանել դասական գործիքների համար 2200 դրամ, ժողգործիքների համար կառավարության կողմից տրամադրում 11041 դրամ, մնացած բաժինների համար 1100 դրամ։ Եվ նաև մատուցող ծառայությունների դիմաց սահմանել է ուսման և ծնողական վարձավճարների գծով զղջեր, զոհված ազատամարտիկների ընտանիքների համար 100%, արտադրության մեջ դժբախտ պատահարի հետևանքով մահացած ընտանիքների համար 50%, միակողմանի ծնողազուրկ երեխաների համար 50%,
երկկողմանից ունողազուր երեխաների համար 100%, առաջին կարգի աշխատանքների երեխաների համար 100%, միայնակ մայրերի երեխաների համար 50%, ընտանիքում 3 եւ ավել անչափահաս երեխա ունենալու դեպքում 50%։ Դրական ինքնակառավարման ասոցիացիայի համաձայն 67 հոդվածի համաձայն համայնքի բնակության կենսապահովման խնդիրները լուծելու նպատակով մատուցող ծառայությունների ջրամատակարարման, ջրահեռացման, ոռոգման, ջեռուցման, աղբանության և սանիտարական մաքրման կազմակերպման, բազմաբնակարան շենքերի սպասարկման և այդ ծառայությունների իրականացման համար համայնք օրենքով սահմանում է վճարում։ Աղբանության և սանիտարական մաքրման մասին օրենքի համաձայն սանիտարական մաքրման սխեման պարունակում է հետևյալ հիմնական տարերը, համայնքում առաջացող աղբի ծավալների մոտավոր հաշվարկումը, սանիտարական մաքրման ենթակա տարածքները, սանիտարական մաքրման աշխատանքի ծավալները, աղբի հավաքման, պահման, փոխադրման, տեղադրման, տեսակավորման, վնասածերման ձևերն ու մեթոդները, անհրաժեշտ մեխանիզմները, ներկայացվող պահանջները, սանիտարական մաքրման ենթակա հաշվարկումների տեղակայումը, սանիտարական մաքրման սխեման հաստատման համակի հավաքման։ Ճիշտ ասած, բավականին ժամանակ է, որ աշխատում ենք համայնքի սանիտարական մաքրման սխեմայի վրա և հավաքանում մոտակա լիստում այդ հետևի և հաստատման, որտեղ կնեն այդ բոլոր ելակետային տվյալները։ Մենք բավականին ուսումնասիրել ենք Հայաստանում շատ քիչ համայնքներ կան, կարելի ասել 1-2 համայնք, որ ունի հաստատված սանիտարական մաքրման սխեմա, և նաև քանի որ ինքը տիպային օրինակ չկա ոչ մի տեղ, մենք փորձեցինք Բաղարան և Երևանի քաղաքապետարանում և քաղաքաշինության նախարարությունում իրենց օժանդակությամբ, և որոշակի աշխատանքներ անում ենք, և մենք հատկապես նաև նայեցինք մեր Ռուսաստանում հիմնականում, նրանց մոտ դա շատ լավ հիմքի վրա է դրված, և ուսումնասիրում ենք իրենց մոտ նորմատիվները։ Ճիշտ է, հիմնականում դա պետք է ինչ-որ ձևով մոնիտորանք, մոնիտորինգ այն բնույթով արվի, բայց ամենամենայնիվ այդ հնարավորությունը չունի։ Բայց առաջնորդելով և հատկապես, որ մեր մոտ բոլոր սակագները, որ համեմատում ենք, նվազագույնն են, մենք ներկայացնում ենք աղբանության հետևյալ սակագները։ Ըստ հաշվառված անձանց քանակի, համայնքում անձնագրային հաշվառման կանոններով, ըստ հասցեի հաշվառում ունեցող բնակվող յուրաքանչյուր բնակչի համար ամսական հարկություններով, ոնց որ նախորդ տարիներ։ Ըստ ծավալի 1 մետր խորանարդ կենցաղային աղբի բարձման և տեղափոխման և տեղադրման համար ամսական 3600 դրամ։ Իրավաբանական անձանց և անհատ ձեռներից հանդիսացող վճարների համար ըստ օգտագործող մակերեսների և կամ գործունեության տեսակների ամսական դրույքաչափերը համաձայն հավերված 1-ին։ Ոչ կենցաղային և խոշոր եզրաչափի աղբի համար ըստ ծավալի 1 մետր խորանարդ խոշոր եզրաչափի աղբի համար 2400 դրամ, ըստ զանգվածի 1 տոննա աղբի արտադրական, շինարական և այլն 4800 դրամ։ Իրավաբանական անձանց և անհատ ձեռներեցների կողմից շինարական և խոշոր եզրաչափի աղբի հավաքման և փոխադրման թույլտվության համար վճարների դրույքաչափ սահմանը կոնկրետ աղբանության վճարողի քանակի համար սույն որոշման 1-1-1-2 դրույքաչափով աշխարհակաց աղբանության վճարի 5% չափով։ 1 բնակչի տարեկան նորմը աղբի կուտակման 1 խորանարդ մետր և սակագինը 150 դրամ։ Այստեղ փողոցային բակային հավելված 1 քառակուսի մետրից 0.02 տարեկան։ Այսինքն սա ի՞նչն է, սա ասենք սանիտարական մաքրումից առաջացած աղբն է, փողոցների, կանաչապատ տարածքների և այլ հասարակական վայրերի, որտեղ ամեն օր իրականացվում է մաքրություն և այդ ավելվածքից տեսաղային աղբ է գոյանի, դրա նորմատիվն է։ Հիվանդանոցների համար 1 մահճակալին 120 դրամ, պոլիկլինիկաների համար 1 այցելուին 12 դրամ, ստոմատոլոգիական կլինիկաներ 1 նստատեղին 2000 դրամ, սրանք ամսական նորմալներն եմ ասում արդեն դրամում։ Հյուրանոցներ 1 մահճակալը 150 դրամ, դպրոցներ, ուսումնարաններ, մարզադպրոցներ և այլ ուսումնական հաստատություններ 1 աշակերտի համար նախկինում գրել էին 20 դրամ, բայց քանի որ չենք կարողանում այդ գումարը գանձել, հիմա առաջարկում ենք 15 դրամ։
որպեսզի հնարավոր լինի գանձել։ Մանկապարտեզներ, գիշերով տիկ դպրոցներ եւ այլ հատուկ դպրոցներ, մեկ աշակերտի 80 դրամ։ Մարզամշակութային դահլիճներ, կինոթատրոններ, մեկ նստատեղին 50 դրամ։ Գրասենյակներ, օֆիսներ, վարչական կառույցներ, մեկ աշխատողին 100 դրամ։ Բարենային ապրանքներ, յուրօթերքներ, ծառայքներ, շինելիք եւ այլ խարույկներ։ Ուրեմն էստեղ ոնց որ նախորդ տարիների աշխատելով մեր քաղաքի կառուցվածքին, որ քաղաքը դեռ այն է եւ մեծ կառույցները շատ քիչ են, մենք ուրեմն սահմանել ենք մինչեւ 20 քառակուսի մակերեսի դեպքում 1 քառակուսի մետրի սպասարկման տարածքի համար 100 դրամ, 20-ից ավելի յուրաքանչյուր քառակուսի մետրի համար 40 դրամ։ Արդյունաբերական եւ նեղ մասնագիտացված խանութների համար հագուստ, ոսկե, չարքան, տնտեսական դեղատներ եւ այլն 1 քառակուսի մետրը մինչև 20 մետրի դեպքում 60 դրամ, 20-ից ավել 25 դրամ։ Կենցաղ սպասարկման ծառայությունների մատուցման տարածքներ, արհեստանոցներ, վարսավիրանոցներ, նկարչատուներ, համակարգչային պատճառներով ծառայություններ, լվացքատուներ, սահմաններ եւ այլն։ Դարձյալ մինչև 20 քառակուսին, 1 քառակուսին, 20-ից ավելի 30 դրամ։ Քաջանի քաղաքապետարանի ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Վազգեն Ազատյանը ներկայացրեց 2015 թվականի նախատեսվող եկամուտների կանխատեսումը։ Ուղիղ համայնքների վարչական տարածքում գտնվող շենքերի եւ շինությունների համար 7,220,500 դրամ, հողի համար 25,000 դրամ, ուղիղ փոխադրամիջոցների համար 34,936,200 դրամ, տեղական դուրքեր 4,221,000 դրամ, վարտակի վճարներ 5,030,000 դրամ, պետական բյուջեից տրամադրվող դոտացիաներ 98,465,000 դրամ, պետական բյուջեից տրամադրվող նպատակային հատկացում բնապահպանական վճար 4,250,000 դրամ, համայնքի սեփականության տակ համարվող հողերի վարձավճար 850,000 դրամ, կառուցապատման իրավունքի դիմաց գանձվող վարձավճարներ 85,134,800 դրամ, այդ բյուջի վարձակալությունից մուտքեր 920,000 դրամ, պատվիրակված լիազորությունների համար պետական բյուջեից ստացվող միջոցներ 2,931,500 դրամ, տեղական վճարներ 130,000 դրամ, համայնքի վարչական տարածքում ինքնական կառուցված շինությունների օրինականացման վճար 600,000 դրամ, վարչական իրավախախտումների համար եկամուտներ 600,000 դրամ։ Բյուջեի եկամուտների հաստատի կատարողական եղել է 266,596,800 դրամ։ Տարեվերջի դրությամբ բարձրացումը եղել է 195,878 դրամ, միլիոն, որի տարբերությամբ գումարը 12 թվականի եղել է ԶԲՄԿ ՓԲ-ի կողմից վճարված այլ եկամուտները, որը նորիատություն է եղել համայնքի։ 13 թվականի բյուջեն կազմել է 302,864,600 դրամ, փաստացի եկամուտը տարեսկզբին կազմել է 240,417,300 դրամ, որը նույնպես ԶԲՄԿ ՓԲ-ի կողմից եղել է համայնքի վճարված այլ եկամուտների հաշվին, բյուջեն տարեվերջին ավելացվել է։ 14 թվականի բյուջեն տարեսկզբին կազմել է 242,285,700 դրամ, տարեվերջի փաստացի եկամուտը այս պահի դրությամբ կազմում է 291,485,100 դրամ, որը տարեսկզբին չէր ներառվել ԶԲՄԿ ՓԲ-ի կողմից վճարվող այլ եկամուտները, բայց տարվա ընթացքում կազմակերպության կողմից համայնքին տրվել է այլ եկամուտներ։ Ծախսային մասը ընդհանուր կազմում է 234,920,000 դրամ։ Ներկա վիճակով։ Ներկա վիճակով հաշվի ենք առել միայն վարչական շենքի եւ բյուջետային հիմնարկների, ինչպես նաեւ հողակների պահպանման ծախսը, որի մեջ չի հաշվարկվել մշակութային եւ այլ ծախսը։ Սա միայն պահպանման ծախսը։ Տարբերությունը 6,000,000 դրամ է, որը նույնիսկ չի ձևավորվում պաշտային ֆոնդ։ Ներկայացված նաև 2013 թվականին ավականու կողմից հաստատված 40-ամյա ծրագրի առաջնահերթ ծրագրերն ու միջոցառումները։ Առաջնահերթ ծրագրերից մեկը՝ Քաջանի մանկական արվեստի դպրոց ՕԱԿ-ի շենքի կապիտալ վերանորոգում ու ձգվելու։ Սա մոտավորապես 700,000,000 դրամի մասն է, որը նախաշի ու նախագիծ ծրագրապետական կարգի աշխատանքներ։ Քաղաքաշինական ծրագրային փաստաթղթերի գլխավոր հետագա կազմում ծանրպես մեր համայնքի առաջնահերթ խնդիրը դրսում բյուջեն ֆինանսական գլխավոր փաստաթուղթն է, դրաաբար նաև քաղաքաշինական ծրագիրը քաղաքի զարգացման փաստաթուղթը 21,000,000 դրամ, զոհ զտամարգիտների գերեզմանական բարեկարգում 19,000,000 դրամ,
Քաղաքի փողոցների մատիտության ջրերի հեռացման համակարգի վերականգնում 25 միլիոն դրամ։ Բակերի և համայնքային փողոցների բարեկարգում 25 միլիոն դրամ։ Սեսմիկ ռեսկերի գնահատում և սեսմիկ շրջանցման քարտեզի կազմում։ Մեր համայնքի համար ակտուալ և շատ կարևոր մի փաստաթուղթ։ Ջրերի մատուցմանը վերանորոգում և տեխնիկական վերազինում։ Համաձայն ոլորտային ծրագրերը։ Թիվ 2 հանրակրթական դպրոցի 3-րդ մասնաշենքի համար գույքի ձեռքբերում։ Կապիտալ վերանորոգվել։ Շահիճը, այդպես մենք ունենք գույքի ձեռքբերման աշխատանքներ։ Համայնքի 3-րդ մանկապարտեզի վերագործակման աշխատանքներ, որովհետև դա իրոք մեր քաղաքի համար խիստ հարատապ է մեր երեխաների թվարկանակը, հետո մենք նաև ստուգած ենք կատարել, նաև գիտենք, որ 2 մանկապարտեզներում արդեն ի վիճակի չեն, ուղղակի 140-150 երեխա բարելու, որովհետև նրանք 90 և 80 կենացու մանկապարտեզներ։ Եվ ես ուղղակի մանկապարտեզի պահանջը շատ մեծացել է մեր քաղաքում, հետևաբար 3-րդ խնդիրը մենք համարում ենք շատ կարևոր։ Կենտրոնական բուրակի բարեկարգում ենք, նկատի ունենք Ֆոնտանելի հաջորդ մասը, նաև նախագիծ մեր պատվիրել ենք և ապաստարանների հիմնանորոգում, սա իսկ կարևոր է նաև քաղաքացական պաշտպանության հետ կապված, նաև իսկ վերջին իրադարձությունների հետ կապված, մենք պետք է մեր ապաստարանները նաև կարողանանք կարգիգերենք և բնակչության իրազեկնիկ նաև կարողանանք ճիշտ օգտագործել։ Բնակերի շենքերի շքամուտքերի վերանորոգումը և լուսավորության կազմակերպում, սա ընդգրկում է արդեն բազմամասնական շենքերի շքամուտք և նաև շքամուտքերի լուսավորության կազմակերպում։ Հասարակական զուգարանի կառուցում, նույնպես շատ մեծ կարևոր։ Կենցաղային աղբի հարթակների վերանորոգումը, նոր գերեզմանատան աշխատանքի կազմակերպումը, աշխատանքներից քաղաքը այլևս խիստ սահմանափակ է մեր գերեզմանները և դա արդեն մեզ համար շատ ճարակային ճուրջ խնդիր է, դա մենք նույնպես այստեղ մեծ խնդիր ունենք։ Բակերի փողոցների վթարային հնապատելու վերականգնում, լեռնագործների 1 բուրակի բարեկարգում, բազմաբնակարան շենքերի վերելակների հիմնանորոգում, այսօր կոմենատի աջակցության մասնակի արվում է, բայց մեզ ունենք նաև կապիտալ։ Շարունակ փողոցի վթարային շենքի վերականգնում, սա ԼՄ 2011 թվականի երկրաշարժի ժամանակ մենք ԼՄ քաղաքի 2 շենքեր, Գայի փողոցի 11 շենքը և Շարունյան փողոցի 4 շենքը, մենք բերեցինք և մեր կարգ տեղաշարժումներ հատուկ մասին դրված կազմակերպության պրոցեսական զարգացումը և սրանց պարտադիր պետք է մեղավորացնել ժամանակը։ Բնակերի շենքերի տարիքների ծածկի ցնկապատ կերների ներկում արդեն կա շենքեր, որոնք 7-10 տարի տեղակատված են, հետևաբար նաև նրանց պահպանության համար պետք է շարունակվի դրանց ներկման աշխատանքները։ Քննարկմանը ներկաները ևս հանդես եկան իրենց մտահոգություններով ու առաջարկություններով։ Զանգեզուրի պանզամոլդունային կոմբինատի վարչական տնօրենի օգնական Զառա Տոնապետյանը վստահեցրեց, որ կոմբինատը շարունակելու է իր աջակցությունը քաղաքի խնդիրների լուծման հարցում։ Կոմբինատը միշտ եղել է քաղաքաստեղծ կոմբինատ։ Միշտ քաղաքը ստեղծվել է բարգավաճելա կոմբինատի շնորհիվ, այդպես եղել է, այդպես նաև լինելու է։ Ծրագրերը շատ-շատ են։ Ծրագրերը հիմա համակարգման փուլում են։ Այս պահին ավելի կոնկրետ հաստատ ոչ մի բան չեմ ասի, բայց կասեմ, որ չի պակասելու։ Կավելանա, բայց չի պակասելու։ Հույսով չէ, վստահ եմ։ Վստահ եմ։ Այս հույսի բան չի, վստահ եղեք, չի պակասի հաստատ։ Կավելանա, ավելի համակարգված կլինի, միգուցե ավելի թիրախային կլինի, ավելի ուղված կլինի բուն խնդրի պատճառը ուղղելուն, ոչ թե խնդրին ժամանակավոր լուծում տանը։ Քաջարան քաղաքի 2015 թվականի բյուջեն կհաստատվի քննարկումից 10 օր հետո ավականու նիստի ժամանակ։